Սաղմոս 3. Առավոտյան աղոթք օգնության համար։ Դավթի Սաղմոսը, երբ փախչում էր իր որդու Աբիսողոմի առջևից. Ով Տեր, որքան շատացան իմ թշնամինները, շատերը ելան իմ դեմ, շատերն իմ անձի համար ասում են, սրա համար փրկություն չկա Աստծո մոտ. Բայց դու, Տեր, իմ ասպարն ես, իմ փառքը և իմ գլուխը բարձացնողը, իմ ձայնով աղաղակեցի Տիրոջը, և նա պատասխանեց ինձ իր սուրբ լեռից. Ես պառկեցի ու քնեցի, զարթնեցի, որովհետև Տերը պահպանում է ինձ. Ես չեմ վախենա բյուրավոր ժողովրդներից, որ պատել են իմ չորս կողմը. Վեր կաց Տեր, փրկիր ինձ, ով իմ Աստված, որովհետև դու խփում ես իմ բոլոր թշնամիների այտին և փշրում ես ամբարիշների ատամները. Տիրոջն է փրկությունը, թող քո օրհնությունը լինի քո ժողովրդի վրա։